Եվ այսպիսով կարող ենք արձանագրել, որ 4-րդ հանրապետությունը հիմնադրված է, 4-րդ հանրապետությունը իրականություն է։ Կառավարության անդամների ու ազգային ժողովի նախագահի ուղեկցությամբ խորհրդարան ժամանած Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հունիսի 7-ին ժողովուրդը քվեարկել է այս գաղափարախոսության օգտին։ Փաշինյանի քաղաքական նոր բանաձևում Հայաստանի ապագան Ղարաբաղի էջը փակելու եւ միայն 29743 քառակուսի կիլոմետրի շրջանակում կառուցելու մասին է։ Այս մոտեցմանը սակայն կտրուկ հակադարձում է ընդդիմությունը։ Հարցը հայերեն էր, որպեսզի դուք ասեք, թե մեր սահմանադրության եւ օրենքների որ դրույթների հիման վրա եք մշակում ձեր ծրագրերը եւ ով է ձեզ իրավունք տվել կործանելու հայկական պետականությունը եւ ով է իրավունք տվել ձեզ համարակալելու մեր պետությունը, որը համար չունի, այլ ունի անուն։ Այդ անվանումը Հայաստանի Հանրապետություն։ Մեր պետությունը ստացել է 1990 թվականի օգոստոսի 23-ի անկախության հռչակագրով։ Փաշինյանը սակայն պետության համարակալման մեջ խնդիր չի տեսնում։ Նրա խոսքով երրորդ հանրապետության ձևակերպումն օգտագործել են նաև նախկին իշխանություններն ու ընդդիմադիր ուժերը, իսկ չորրորդ հանրապետություն անվանելու իրավունքը իր խոսքով իշխանությանը տվել է ընտրողը։ Չորրորդ հանրապետությունը Փաշինյանի համար միայն նոր անվանում չէ։ Դրան հաջորդող առանցքային փոփոխություններից մեկը ըստ նրա նոր սահմանադրությունն է, որտեղ անկախության հռչակագրին հղում չի լինելու։ Ինչու՞։ Մի պարզ պատճառով մենք հայտարարել ենք Ղարաբաղի շարժումը չշարունակելու, ավարտելու անհրաժեշտության եւ որոշման մասին, կայացրել ենք այդ որոշումը եւ ժողովուրդը այդ որոշումը հաստատել է։ Ընդդիմադիրները սակայն բազմիցս հիշեցնում են, ժողովուրդը չի հաստատել, քանի որ ընտրության արդյունքում սահմանադրական մեծամասնություն չի ստացել ԿՊ-ն։ Ղարաբաղյան շարժման թեման շարունակում է մնալ Փաշինյանի քաղաքական օրակարգի ամենազգայուն կետերից մեկը։ Եվ հենց այս համատեքստում նրա քննադատության թիրախում կրկին հայտնվեցին եկեղեցին, Արցախի հիշատակումն ու այդ թեմայով հնչող աղոթքները։ Ուղիղ հրանգին ենթարկվող մի շարք հոգևորականներ, իմ տեսածն եմ ասում, սուրբ եւ անմահ պատարակների ժամանակ խորաններից կոչ են հղում Աստծուն, որ նա պահպանի Արցախի հանրապետությունը։ Այսպիսով եկեղեցին դարձնելով պատերազմի քարոզչության ինստիտուտ։ Այս հայտարարությունը ու ամենայն հայոց կաթողիկոսին աշխարհի կանոնով դիմելը ազգային ժողովի դահլիճում ընդդիմության հերթական բուռն արձագանքին արժանացավ։ Պարոն Մանուկյան, լրեք միակ։ Կտրիչ Ներսիսյանը պետք է հանգիստ թողի վերապահարին։ Հերթահասավ Տիգրանաշենին, որից վաղուց հրաժարվել է Փաշինյանը, բայց չորրորդ հանրապետության խաղաղության օրակարգը բախվեց այն հարցին, որի իշխանությունը փորձում է փակել սահմանազատման օրակարգով։ Նարեկ Կարապետյանը Փաշինյանից պահանջեց պատասխանել, երբ է Ադրբեջանը վերադարձնելու հայկական տարածքները։ Սիրելի Տիգրանաշենցիներ, մենք այսօր քննարկում ենք ձեր տների հարցը։ Դուք այս ընտրություններուն քվեարկել եք, ավելի շատ ձայն եք տվել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, քան ուժեղ Հայաստանին։ Այդ պատճառով այսօր մենք քննարկում ենք ձեր տների հարցը ու այսօր ձեր տները վտանգ կա, որ հանձնվելու է Ադրբեջանին։ Փաշինյանը սակայն Կարապետյանի հայտարարությունը ոչ թե տարածքային հարցի բարձրաձայնում, այլ պատերազմի կոչ որակեց, ընդդիմությանը մեղադրելով Հայաստանի տարածքային ամբողջականությունը չճանաչելու համար։ Հիմա դուք ասացիք, որ պատրաստ եք դրա համար պատերազմ սկսել Ադրբեջանի հետ։ Ի վերջո Փաշինյանը չպատասխանեց Կարապետյանի հիմնական հարցին, երբ են ադրբեջանական ուժերը լքելու Գորիսի, Ջերմուկի ու Պառավաքարի հատվածները։ Ձեր խոսքի մեջ մի քանի անգամ օգտագործեցիք Նախճիվան։ Նախճիվան գոյություն չունի։ Նախիջևան։ Եվ եթե խոսեք ձեր թիմակիցների հետ, պարոն Գափյանը ձեզ նույնպես կհուշի Նախիջևան, Գարդման, Շիրվան։ Ընդդիմադիր պատգամավորը նաև դիտողություն արեց Փաշինյանին, խորհուրդ տալով նախ կարդալ հենց կառավարության հեղինակած ծրագիրը, որտեղ նույն հատվածում երասխը սխալմամբ գրված է երասք։ Խաչատրյանը նաև պնդեց Հայաստանի համար ավելի երկար եւ ոչ մրցունակ երթուղու ընտրության հարցում իշխանության ներկայացրած հաշվարկները հիմնավորված չեն։ Ասում եք պատմություն կարդալը ընդունված չի, բայց կարծում եմ ընդունված կարգ է, որ վարչապետը կարդա իր կառավարության հեղինակած ծրագիրը, որի 97-րդ էջի վրա ներքևից 6-րդ էջին գրված է
տեղի ներեցեք, երազք Նախիջևան։ Հենց որ ուրիշներին որ խորհուրդ եք տալի կարդալ պատմություն, ես խորհուրդ եմ տալի կարդալ ձեր իսկ գրած ծրագիրը։ Էներգետիկ անվտանգությունն էլ Փաշինյանի ներկայացրած նոր կառավարության ծրագրի առանցքային ուղղություններից է։ Նա խոստացավ զարգացնել առևտրային էներգետիկան եւ մինչեւ 2031 թվականն ունենալ 800 մեգավատ կուտակիչներ, բայց միաժամանակ հայտարարեց, գործողատոմակայանի ռեսուրսը 2036 թվականին սպառվում է եւ առաջիկա 1 տարում Հայաստանը պետք է որոշի, ում հետ եւ ինչ ատոմակայան է կառուցելու։